Գիտեք, թե աշուտյանի գործով, թե այս գործով մենք ի սկզբանե հաղթած ենք։ Մենք ապացուցել ենք, որ սրանք բացահայտ քաղաքական հետապնդումներ են, ստոր իրենց էությամբ, վախկոտ ճղջիմ խմբակի կողմից։ Այսօր իմ կարծիքով Նարեկ Մալյանը իր վերջին խոսքով վերջնական ջախջախում արեց այս ռեժիմի եւ կրակոցները, ավելի շուտ գնդակները, որոնք որ արձակվեցին, դեռ իրենց ժամանակին տեղ կհասնեն։ Մալյանը շատ հանգիստ է, շատ վստահ, կները կարտազյան համար թքած ունի դատապարտեն եւ իշքան կդատապարտեն եւ դա ոնց իշոր ձևական խիզախություն չէ մամուլի կամ հարության համար, հավատացեք 6 տարի միասին աշխատում ենք, հիմա էլ վստահաբար կարող եմ ասել եւ նա դիտավորությամբ է գնում այդ ամենին եւ չունի վախ։ Եվ դրանով ջախջախելու է իր եւ մեր բոլորիս հայերի ճշնամիներին։ Որքան ժամանակ է ընթանում հաշվարկով Նարեկը անազատության մեջ 7 ամիս արդեն։ Եվ որքան է նախատեսվում առավելագույն պատիժ նմանը։ Այդ հոդվածով 1-ից 4 տարի է, 7 ամիս արդեն ազատազրկված։ Եվ վերդիկտը հա կայացվելու առանձին նիստ է լինելու, որից հետո ինչ գործընթացերը։ Որից հետո դատավճիռը կկայացվի։ Ես վերդիկտ բառը չգիտեմ ինչու ներմուծվեց, դա գիտեք ինչի համար է ներմուծել, որ ուսումի չվերջ չգիտեն մեղավորա թե անմեղ, որ մարդը չի ասում, դե լավ պայմանական արդարացում ասում, բայց վերջում ասում, դե լավ պայմանական տվեք, հա, որպեսզի մարդիկն իրան չհակասի, հետարքիր լուծում է, դեռևս նորմալ չի աշխատում, բայց հետեւյալն է։ Կլինի մեղադրական վերդիկտ, որից հետո արդեն քննարկվում է պատիժը եւ մնացածը, արդարացման վերդիկտի դեպքում քննարկվում է ռեաբիլիտացիոն հարցերը։ Դա կոչվում է լրացուցիչ դատալսումներ, որից հետո կլինի արդեն դատավճիռը, որից հետո արդեն պարզ կլինի, որքան են դատապարտում։ Thank you.